Շինարարության ծավալները մայրաքաղաքում աննախադեպ աճել են, ինչի պատճառով շին հրապարակների հարակից շենքերի բազմաթիվ բնակիչներ մեղմացած անհարմարություններ են կրում շինարարական աղմուկի պատճառով, ինչպես է վերահսկում շինարարության աղմուկը։ Տեսեք, երբ Շինարարի այո, ծավալները մեծացել են եւ իրականում դիմում բողոքներն են շատացել այդ մասով, երբ ստացվում է դիմում բողոքամ, թեժգի ձանգ է ստացվում, բայց պարտադիր նշելով հասցեն, ինչպես նաեւ ոչ միայն շինարարության հասցեն, նաեւ այն քաղաքացու հասցեն, որը զանգարել է մեզ, որը շատ կարեւոր է, առանց դրա ուղղակիորեն հնարավոր չէ չափումներ իրականացնել։ Մենք համապատասխան միջոցառումներ ենք ձեռնարկում, առաջացնում վարչական վարույթ, տեղում զննում, բնակարանում, շին հրապարակում և պարտադիր չափումներ, եթե աղմուկը սամամաս նորմի չափից գերազանցում է, դրվում է կարգադրագիր և ենթարկվում պատասխանատվության տուժի տնտեսավորող սուբյեկտի տնօրենը։ Եվ այդ դեպքերում էլ ավելի քիչ ժամկետներ է տրվում, քանի որ աղմուկը քաղաքացուն չենք ուզում երկար անհանգստացնի և ժամկետը լրանոց հետո անմիջապես կատարողական վերահսկողություն ենք իրականացնում պարզելու նպատակով, վերացվել է թե չէ։ Ինչ պետք է անի, տեխնիկան փոխի, որպեսզի ավելի քիչ աղմուկ լինի։ Կախված է դեպքից, այսինքն կարող է դեպք լինել, որ ուղղակի կարող է բաժանիչներ դնել, ես դա կոնկրետ դեպքով ու տեղով ավի։ Եվ ինչու՞ չէ, տեղեր կա, որ աշխատող տեխնիկան այնպես ոչ միայն աղմուկ, վիբրացիան մարդ իր տանը չի կարողանում հանգիստ նստի։ Նորմերով հստակ կա, որ աշխատանքները պիտի այդ նորմերից չգերազանցեն, ննջարանում իր թիվը ունի, սենյակում իր թիվը ունի, և այդ բոլոր չափումները իրականացնելուց հետո համապատասխան ընթացք ապահովում է։ Իսկ ստուգանելու դեպքեր եղել են այս մասով։ Բազմիցս։ Երբ արձանագրվում է խախտում, ստուգանք սա նորմերի խախտման մասով կիրառվում է, ինչպես նաև արձանագրել ենք նաև այլ տուգանք այս մասով, երբ տուգանել ենք, երբ տվել ենք համապատասխան կարգադրագիր, օրը լրանուց հետո գնացել ենք նորից տեսնենք արդյոք վերացվել է խախտումը, աղմուկը բացակայում է կամ սահմանված նորմից բարձր չի, տեսել ենք, որ չի իրականացրել, այդտեղ արդեն այլ հոդված է կիրառվել, տեսչական մարմնի ղեկավարի կարգադրագիր չկատարել, ու այդպես այնքան ժամանակ միջև կարգադրագիրը կատարվի։ Իսկ օրինակ աղմուկի խախտման դեպքում, երբ արձանագրում եք, ամենաբարձր տուգանքը ինչքան է։ Առաջի տուգանքով ես 23 թվականի ամենից գործող խմբակցությամբ 40-ից մինչև 120 000 է առաջի մասով, բայց երբ կարգադրագրի կատարողական վարույթ են կառուցում, այդտեղ արդեն 50-ից 500 000։ Եվ պետք է նախազգուշացնես և տուգանես, ու կախված տվյալ ոլորտում, տվյալ տարածքում քանի օքեն բողոքել այդ մասով, աղմուկ ինչքան է գերազանցում, ու ինչքան ժամանակ ուներ, արդյոք ինչ-որ գործողություններ արել է, այսինքն տնտեսավարողի համար մեղմաստող և հանգամանքները հաշվի առնելով, որոշվում է 50-ից 500 000-ի սահմաններում ինչքան է տուգանվում, և ամեն հաջորդ անգամ, եթե չի վերացնում, թիվը աճում է, այսինքն եթե անգամ առաջինը 100 որոշվի, մյուսը հաստատ 100 չի լինի։ Իսկ գործնեության կասեցում նախատեսվում է։ Գործնեության կասեցում այդ մասով լիազորություն չունեք։ Շատ լավ։ Իսկ ձեր փորձը ինչ է ցույց տալիս, եղած տուգանքների չափը բավարար է, որպեսզի զսպող գործիք լինի տնտեսվարողների համար։ Այսինքն տուգանքների չափի վրա նույնպես անհրաժեշտ է։ Այս նոր օրինակով կասեմ, այսինքն միանշանակ չէ, այսինքն տեղեր կա բավարար է, տեղեր կա, ես մի քիչ գնահատական չտամ, բավարար չեն, համեմատության մեջ է երևում, այսինքն նայած մյուս արարքի համար ինչա նախատեսում այս արարքի մյուս արարքի հետ, դա, բայց համենայն դեպս վերանայման փուլումը կամ արդեն վերանայվել է, օրինակ այդ 40-ից 120 000-ը, ինքը աղմուկի համար բավարար չէ, բայց ինքը ընդհանուր տուգանք է սա նորմերի խախտման համար, միգուցե մի հատ հիվանդանոցում մեծ չնչին արարք է, որի համար բավարար է, անգամ շատ է, նենց փոքր խախտում է, սա նորմերը շատ բազմաթիվ են, բայց այ աղմուկի համար, որը նոր ասացի, մարդը չի կարողանում իր տունը նստել, այդ մարդուն անհանգստություն է պատճառում, քի մարդ ամբողջ շենքը եղել ընդեպ շենքում 7 հոգի բողոքել են նույն շինարարության համար, ու 7 տեղով էլ մենք վերահսկողություն ենք իրականացրել, այդ մասով կհամարեմ ոչ բավարար, օրինակ էսի հենց նորմա օրինակ։ Իսկ ձեր հետագա գործնական մասով այդ պետք դիտարկում եք վերանայելու նոր նախաձեռնություններով հանդես գալու։ Տեսչական մարմնի գործառույթների մեջ մտնում է վերահսկողություն, այսինքն սահմանված է մեր անելիքները, սահմանված է մեր
գործնեությունը ինչ կարող ենք անել եւ օրենքների մշակում եւ համապատասխանատի բաներ չի մտնում տեսական լիազորությունների մեջ, բայց իհարկե մեր վերահսկողության ընթացքում բոլոր առաջացած խնդիրները, մեր դիտարկումները մենք ներկայացնում ենք պարտադիր տեսական մարմինների համակարգման գրասենյակին կամ համապատասխան նախարարությանը տվյալ նորմի վերանայման մասով մեր առաջարկները, մեր կարծիքը ներկայացնում ենք։ Շատ լավ, եւ եթե կարելի հակիրճ նաեւ ներկայացնեք 2024-ին ինչ եք նախատեսում մեկնարկային։ 24-ին չեմ կարող ասել չպլանավորած ինչ վերահսկողություն կիրականացնենք, բայց ստուգումները փոքրինչ թիվը ավելացվել է եւ մեծ շեշտադրում որոշել ենք դնենք իրազեկման աշխատանքների վրա։